Ladies and gentlemen, welcome to the event of the evening. In the red corner, we have the football analyst with sharp insights and expert analysis, Edward Kalantarian. And in the blue corner, please welcome the brilliant and passionate football expert, Armen Karamyan. Հունգարիա-Հայաստան գոլային պահերի չիրացումը, թե վարպետության պակասն էր պարտության հիմնական պատճառը։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը 2026 թվականի աշխարհի առաջնության ընտրական փուլում հերթական հանդիպումն անցկացրեց։ Մեր թիմը Բուդապեշտում 0-2 հաշվով պարտվեց Հունգարիային։ Մենք ընդհանուր առմամբ լավ պաշտպանվեցինք, բայց 2 դրվագում վրիպեցինք եւ Հունգարիան կարողացավ 2 գոլ խփել։ Այսպիսի խաղերում տրամաբանական է, որ Հայաստանի հավաքականը շատ գոլային հնարավորություններ ունենալ չէր կարող եւ այդպես էլ եղավ։ Եվ 1 կամ 2 պահը պետք էր օգտագործել։ Այդպիսի պահ էր Տիգրան Բարսեղյանի հնարավորությունը, երբ նա գրեթե մենակ մնաց դարպասապահի դեմ եւ իրեն հարմար ցախ ոտքով շեխարվացեց։ Դա այն հնարավորությունն էր, որը կարող էր փոխել խաղի ընթացքը եւ հանդիպման վերջնամասն էր արդեն ու կարելի էր պահել այդ արդյունքը, միգուցե ստացվեր նաեւ հաղթել։ Չստացվեց, հետո սխալվեց կամ Հովհաննիսյանը եւ երկրորդ գնդակը բաց թողեցինք։ Երևի թե կարելի ասել, որ գոլային պահերի, ավելի կոնկրետ գոլային պահի չիրացումը արժեցավ պարտություն։ Ողջույն Էդվարդ։ Ողջույն Արմեն։ Համամիտ եմ, որ նման խաղերում յուրաքանչյուր պահ պետք է օգտագործել, բայց այդ պահերը չօգտագործելն ունի իր տրամաբանական պատճառը։ Հայաստանի հավաքականն ընդհանուր առմամբ իսկապես լավ հանդիպում անցկացրեց։ Խաղային շատ գործոններում մեր թիմն ավելացրել էր կարգապահություն եւ սա այն էր, ինչ Եղիշե Մելիքյանը թե խոստացել էր, թե նրանից սպասելի էր։ Այս մարզիչը կարողանում է այս կարգապահությունը իր թիմերում ապահովել։ Բայց ամբողջ խնդիրն այն է, որ անգամ շատ լավ խաղալու պարագայում Հայաստանի հավաքականը ունի վարպետության լուրջ պակաս։ Դա հատկապես վերաբերում է այն պահերին, երբ պետք է գոլ խփել։ Մենք չկարողացանք դա անել, իսկ Հունգարիայի հավաքականը չխաղալով իր լավագույն ֆուտբոլը 2 գոլ խփել կարողացավ։ Հենց սա միջին մակարդակի մասին է խոսում, որը հունգարացիների մոտ ավելի բարձր է եւ նրանք կարողացան իրենց 3 միավորը վաստակել, իսկ Հայաստանի հավաքականը լավ խաղալուց զատ պետք է սովորի նաեւ գոլ խփել։ Ուզում եմ մի մտքից սկսել, ասացիր Հունգարիան չխաղալով իր լավագույն ֆուտբոլը չէր ցանկանում, թե չստացվեց։ Ոչ թե չէր ցանկանում, այսինքն կես ոտքով էր խաղում, թե չստացվեց։ Հայաստանի հավաքականը շատ խանգարեց, այսպես ասեմ, հունգարացիներին խաղալ իր լավագույն խաղը։ Մեր թիմը իսկապես լավ պաշտպանվում էր։ Մարտավարությունը լավ աշխատում էր, բայց քանի դեռ 0-0 էր հաշիվը, այս ամենը մեծ ձեռնտու էր։ Ինչ եղավ բաց թողած գոլից հետո, ինձ համար արդեն այդքան ընդունելի չէ։ Ես կարծում եմ պետք էր կենտրոնական հարձակվողի հենց այդ պահից մտցնել խաղադաշտ, որպեսզի Արթուր Միրանյանին, Ռանոսին, որը Իռլանդիայի հետ գոլ խփեց, լավ խաղաց, հետո իր ակումբում գոլ խփեց եւ վաստակել էր գոնե 1 խաղակես խաղալու իրավունք։ Մելիքյանը դուրս բերեց անմիջապես խաղադաշտ 2 եզրային հարձակվողների՝ Շահոյանին եւ Սերոփյանին։ Իսկ ում փոխարեն այդ դեպքում դուրս գար խաղադաշտ Եթե Շահոյանն ու Սերոփյանը գտան ում փոխարեն մտնել, Ռանոսին էլ կարելի էր գտնել ում փոխարեն, նույն, չգիտեմ, կամ Լուկասի կամ Լուկասը փոխարինվեց այդ ժամանակ։ Լուկասի կամ Բիչախչյանի կամ Բարսեղյանի 3-ից յուրաքանչյուրին ամենակիչը կցանկանայի, որ փոխարինվեր Լուկասը, որովհետեւ նա ունի վարպետություն եւ ցանկացած պահի Ես ամենաշատը կցանկանայի Լուկասը փոխարինվեր, որովհետեւ այդ խաղում մենք տպավորությունը 10 հոգով ենք խաղում։ Լուկասի օրգան շատ ցածր էր, նա թիմային պաշտպանությանը չէր մասնակցում, ակնհայտ էր, որ նա հոգնածություն ուներ եւ չէր եկել Երևան, նա անմիջապես գնացել էր Հունգարիա։ Որովհետեւ նա Լուկաս Սելարայանն է եւ հավաքականի առաջատարներից է։ Նրա մոտ համաձայն եմ, կարող է մեկ պահը գալ եւ ստացվել, բայց ընդհանուր առմամբ նա թիմից կտրված էր եւ ես շատ համամիտ եմ, որ Լուկասը փոխարինվեց։ Նայ, այն պարագայում, երբ մենք խաղում էինք պաշտպանությունից, երբ մենք խաղում էինք այսպես կոչված երկրորդ համարով, այո, Լուկասի խաղը չէր երևում, չէր ստացվում, որովհետև կրեատիվի կարիք չկար ըստ էության եւ նա չէր կարողանում իր բուն պարտականություններ կատարել, բայց երբ կարիք եղավ գոլ խփելու,
այդ ժամանակ Լուկասի պես ֆուտբոլիստը մեզ պետք էր։ Եթե լիներ հարձակվող կենտրոնական, Լուկասը նրան փոխանցումներ մատակարարել իհարկե կարող։ Բայց այնպես չէ, որ Հունգարիան թողնում էր շատ խաղալ գնդակով, որ մենք կարող էինք Լուկասի կրեատիվի վրա այդքան հույս դնել։ 1, 2, 3 դիրքային գրով ստացվեց կազմակերպել, բայց մենք չենք ունեցել երկար ժամանակ գնդակի տիրապետում, մենք չենք կարողացել ճնշել մրցակցին, պաշարել 1, 2, 3 հակրկնում եմ պահեր գրողներ ստացվել են։ Հիմա վերադառնում ենք այն թեմային, որ մենք չունենք այն ներուժը, որ կարողանանք նման մրցակիցների հետ խաղում ստեղծել արդյունք, մեզ համար դրական արդյունք։ Եթե այո, պաշտպանվելով գոլ բաց չթողնելով կարող է ստացվել։ Նույնը Իռլանդիան դրան դեռ կանրադառնանք, արեց Պորտուգալիայի հետ խաղում եւ քիչ էր մնում ստացվեր, բայց երբ արդյունքը չկա, միշտ կարելի ասել ինչ կլիներ եթե։ Չէ, դու ամեն դեպքում շեշտը դնում ես վարպետության բացակայության վրա։ Ես շեշտը դնում եմ վարպետության բացակայության վրա, որովհետեւ պետք է հղկել այդ վարպետությունը։ Ընտրել էր մարտավարությունը ճիշտ, պաշտպանվում էին, եթե 1-2 հակագրոհ եղավ, այդտեղ արդեն այդ վարպետության հարցն է, որ պետք է պահերը օգտագործել։ Ես չեմ կարծում, որ մենք շատ պահեր ունեցանք։ Հիմա քննարկվում է, որ մենք բազմաթիվ պահեր ունեցանք եւ չօգտագործեցինք։ Մենք ունեցել ենք 2 լավ պահ, չեմ ասում 100%-անոց Բարսեղյանի հարվածը, որի մասին դու խոսեցիր, եւ Սպերցյանը, որ չկարողացավ։ Եթե Բարսեղյանի ու Սպերցյանի մասով մենք ասում ենք, որ վարպետության բացակայությունն է, մենք ընդհանրապես ոչ մի արդյունքի մասին խոսել չենք կարող, դրական արդյունքի մասին։ Եթե լիներ այդ դիրքում, չգիտեմ, չեմ ուզում այլ անուններ տալ, բայց նրանք ամենաշատ վարպետություն ունեցող ֆուտբոլիստներն են Հայաստանի ավականի։ Եթե նրանց մոտ էլ վարպետության խնդիր կա, եթե թիմի միջին մակարդակը չի համապատասխանում բարձր պահանջներին, ուրեմն այսպես էլ պետք է լինի։ Պորտուգալիայի հավաքականի խաղացողների 90%-ը այդ դիրքից լավ կհարվածեր։ Լավ, Հունգարիայից Դոմինիկ Ստոբոսլայը շատ լավ հնարավորություն կարող էին լավ հարվածել։ Հիմա նրանց մոտ մի օր կարող ստացվել այդ հարվածը, մի օր չստացվել, բայց ցավն այն է, որ մենք այդքան պահ չենք ունել։ Այո, ցավն այն է, որ մենք այդքան շատ պահ չենք ունենում, որ նրանք իրավունք ունենան վրիպելու։ Եվ ես ընդհանրապես չեմ պատրաստվում պարտության մեղքը բարթել այդ ֆուտբոլիստները, որ այդ դրվագներում չկարողացան լավ հարվածել։ Հարձակվող են, հարձակման գծում են, յուրաքանչյուր բան կարող է լինել, ոտքին չնստել գնդակը եւ այլն եւ այլն, բայց եթե ուզում ես նման խաղերում արդյունք գրանցել, պետք է անգամ 1-2 պահ օգտագործել։ Դե գալիս ենք նրան, որ պահերի իրացումներ խնդիրը, որ չստացվեց շատ քիչ էին ախր այդ պահերը, որ մենք դրա մասին խոսենք։ Այս պահերի մասին կարելի է ընդհանրապես մոռանալ եւ հասկանալ, որ մենք հարցակողական հատվածը ձախողեցինք այդ խաղում։ Մենք չկարողացանք անհրաժեշտ պահին բավականաչափ սուր գրողներ անցկացնել, որ կողմերը կողմը շատ լավ ես ասում, բավականաչափ սուր գրողներ, այդ ինչ քանակի մասին է խոսքը, տրամաբանական է, չէ՞ որ այսպիսի խաղերում Հունգարիան մեզ խոսած բավականաչափ գրողները խփիչեր տալը, վստահաբար կարող ենք ասել, որ այդ գոլը հասունացել էր, որովհետև նրանք մեթոդաբար ճնշեցին, պահեր ունեցան, չօգտագործեցին, այդքան պահ չօգտագործեցին։ Դե սխալը ինչից է գալիս։ Բոլան գնդակը ստացավ եւ նրան ոչ ոք չդիմավորեց, նա հանգիստ մոտեցավ Սուգանան հրապարակին, մեջտեղը փոխանցումը կատարեց, չկարողացան ստեղծել արհեստական խաղերները, կարող են, այո, հենակետային կիսապաշտպանի դիրքում ձախողում էր։ Այո, չդիմավորեց։ Ոչ ոք չդիմավորեց։ Հետո էլ սխալվեց Կամո Հովհաննիսյանը, երբ պետք էր վերջին գրողն իրական։ Կամո Հովհաննիսյանի սխալից հետո եղավ նաեւ անհաջող անդրադարձ մեր Տուգանային հրապարակում, եթե դա չլիներ, հիմա կարող ենք նաեւ այդպես ասել, բայց սխալները գալիս են մրցակցի ճնշումից։ Եթե մրցակիցը չճնշի, դու չես սխալվի։ Իսկ եթե պաշտպանությունում ոչ ոք չսխալվի, գոլեր ֆուտբոլում պարզապես չեն լինի։ Դե հա, համաձայն եմ, բայց չեմ կարծում, որ սա այն խաղներ, որտեղ գոնե ոչ ոքի համար հնարավոր չէր պայքարել, կարծում եմ կարելի էր, եթե Բարսեղյանը օգտագործեր կամ Սպերցյանի հնարավորությունը, մենք կարճ էինք այդ։ Ես ավելի հակված եմ, որ արդյունք ոչ ոքի կստանանք, եթե գոլ բաց չթողնեինք, խփելու տեսանկյունից շատ թերացանք։ Մեր փորձագետին էլ լսենք։ Վարպետության պակաս, գոլերի պահերի չիրացում, հայի բախտ եւ էլի շատ ու շատ ցավոք սրտի բաներ, որոնք որ մեր դեմ են, բայց իրականում եթե մի քիչ ավելի լուրջ մոտենանք այդ հարցին եւ հասկանանք թե մեր տղաները քանի անգամ կարողացան հարվածել դեպի գոլեր, չեմ ասում գոլերին դեպի գոլեր, մենք կհասկանանք, որ դա շատ քիչ է եւ կհասկանանք, որ մենք ունենք խնդիրներ եւ խնդիրներ։ Հավաքականի մարզիչը չի կարող ֆուտբոլիստներին սովորեցնել, թե ինչպես պետք է հարվածել գոլերին։
Հասկանում եք, հավաքականի մարզիչը մոտիվացիայով է զբաղվում եւ պատրաստում է թիմը յուրաքանչյուր խաղին։ Կարծես թե պատրաստված էինք առաջին խաղակեսում, առաջի 30 րոպեն ամեն ինչ նորմալ էր, հետո սկսեցին կամաց հոգնել, քանդվել, Էդուարդ Սպերցյանը ինչ կարող է մենակ անել։ Տիգրան Բարսեղյանը ինչքան կարող է անverջ փորձի հարվածել դեպի գոլերի ուղղությունը։ Գոլային պահերը ստեղծելու համար պետք է ունենաս վարպետություն ֆուտբոլային։ Ամեն ինչ իրար հետ կապված է։ Իռլանդիա-Հայաստան։ Կարող է արդյոք ֆուտբոլի մեր հավաքականը նորից հաղթել իռլանդացիներին։ Հայաստանի հավաքականի հաջորդ հանդիպումն Իռլանդիայում է Դուբլինում եւ սա այն մրցակիցն է, որի հետ դիմակայությունը մենք մեր միակ հաղթանակն ենք տոնել, բայց Դուբլինում մեզ այլ ֆուտբոլ է սպասում, առավել եւս այն բանից հետո, երբ Իռլանդիայի հավաքականը շատ հետաքրքիր տեսք ունեցավ Լիսաբոնում խմբի ֆավորիտի Պորտուգալիայի հետ մրցավեճում 11 մետրանոց հետ մղեց դարպասապակ ելահեռը եւ միայն ավելացված ժամանակում պորտուգալացիներին հաջողվեց խփել հաղթական գնդակը։ Այո, միավոր վաստակել Իռլանդիան չկարողացավ, բայց ցույց տվեց, որ պատրաստ է անգամ ամենաուժեղների հետ խաղալ կազմակերպած ֆուտբոլ եւ ստեղծել խնդիրներ։ Իսկ սեփական հարկի տակ Հայաստանի հավաքականի հետ խաղում իռլանդացիները իհարկե ակնկալելու են հաղթանակ, ճնշումը հսկայական է լինելու Հայաստանի հավաքականի ամենամեծ խնդիրն այս խաղում, որ շատ կարճ ժամանակ կա Հունգարիայի հետ խաղից հետո վերականգնվելու համար եւ եւս մեկ ուղևորություն, որը կարծում եմ լրացուցիչ խոչընդոտներ առաջացնելու է։ Կարծում եմ մեր հավաքականը դրական արդյունք այս խաղում եւս չի գրանցի։ Արդեն ավանդական դարձած հայ-իռլանդական դիմակայություն։ Մենք վերջին տարիներին շատ ենք հանդիպում Իռլանդիայի հավաքականին, տանը հաղթում ենք, դրսում պարտվում։ Վերջին պարտությունը կարող էր չլինել, եթե ընթացքը մի փոքր այլ լիներ վերջնամասի։ Հիմա պատկերն այլ է, մենք Իռլանդիային տանը հաղթեցինք, դրսում մրցում ենք այն Իռլանդիայի հետ, որը առայժմ ոչ մի հաղթանակ չունի այս ընտրական փուլում եւ Իռլանդիան ցանկանում է պայքարել երկրորդ տեղի համար։ Կարծում եմ այս Իռլանդիայի հետ դրսում եւս կարելի է ոչ ոքի համար գոնե պայքարել։ Իհարկե հաղթանակի մասին էլ կարելի է մտածել, բայց գոնե ոչ ոքի կարելի է ակնկալել։ Իռլանդիան այն հավաքականը չէ, որից պետք է վախենալ եւ ընկրկել։ Իռլանդիան այն հավաքականն է, որը չկարողացավ հաղթել Հունգարիային, դրսում այո պարտվեց Պորտուգալիայի հավաքանի շատ մեծ դժվարությամբ, բայց այնտեղ Պորտուգալիան ֆանտաստիկ հնարավորություններ բաց թողեց, 30 հարված կատարեց, իսկ Իռլանդիան ոչ մի դիպուկ հարված չկատարեց։ Ես ուզում եմ այս վերջի մտքից սկսենք, որ ասացիր Իռլանդիան շատ հետաքրքիր ֆուտբոլ խաղաց Պորտուգալիայի հետ, մոտավորապես նույն պատկերն էր, ինչ Հայաստանի հավաքականի դեպքում, Իռլանդիան չէր գրոհում ընդհանրապես, Իռլանդիան դիպուկ հարված չէր կատարել, բայց գնդակ բաց չէր թողնում, դարպասապահն էր փրկում, դարպասաձողերն էին փրկում, այսինքն այստեղ այնպես չէ, որ Իռլանդիան հավասար ֆուտբոլ է խաղացել Պորտուգալիայի հետ։ Համարում միայն հարձակողական ֆուտբոլ բազմաթիվ պահերով։ Հետաքրքիր էր այն, որ Իռլանդիան ցույց տվեց, որ կարող է նաև այսպես պաշտպանվել եւ փաստն այն է, որ դարպասաձողերը փրկում էին։ Փաստն այն է, որ ի տարբերություն մեզ եւ Իռլանդիան եւ Հունգարիան Պորտուգալիային պարտվել են մեկ գնդակի տարբերությամբ։ Դե մենք էլ հաղթել ենք Իռլանդիային, հիմա հաղթել ենք տանը, հաղթել ենք պատճառահետևանքային կապ գտնենք, ասենք դե Պորտուգալիային մենք դրսում կարող է պարտվենք մեկ գնդակ։ Համաձայն եմ, այնպես չէ, որ մենք Իռլանդիայի հետ խաղում հիմա շանս չենք ունենալու։ Առավել եւս, որ մրցաշարի նաղյուսակում հետաքրքիր իրավիճակ ստեղծվեց, մենք նորից կարող ենք մենք նորից կարող ենք մեզ թույլ տալ խաղալ ոչ ոքի համար։ Սա է ամբողջ հարցը, որովհետև ոչ ոքի պարագայում մենք Իռլանդիայի նկատմամբ կպահպանենք առավելությունը եւ հաշվի առնելով, որ Հունգարիան Լիսաբոնում է խաղալու, Պորտուգալիա, եթե չեմ սխալվում, Լիսաբոնում համենայն դեպս մրցակցի դաշտում է խաղալու, եթե պարտվի Հունգարիան, մենք կհավասարվենք նաև հունգարացիներին, այսինքն նորից Եղիշե Մելիքյանը կարող է մոտավորապես նույն մարտավարությամբ խաղալ, բայց ի տարբերություն հունգարացիների Իռլանդիայի հավաքականն ամբողջությամբ այլ ֆուտբոլ է խաղալու, ոչ թե ներքևից կոմբինացիոն ֆուտբոլ, ես ակնկալում եմ բազմաթիվ փոխանցումներ բարձրից, ճնշում անընդհատ, եւ այս պարագայում կարծում եմ մեր կենտրոնական պաշտպանները
սարսափելի ծանրաբեռնվածության տակ են լինելու եւ նույնիսկ ակնկալում եմ որ միգուցե Ստեփան Մկրտչյանն է պետք է այս խաղում մեզ։ Նախորդ խաղը Գեորգի Հարությունյանը ձախողեց, առավել եւս որ այդ պաշտպանների շարքում վատագույններ իր գնահատականով եւ կարծում եմ այո Ստեփան Մկրտչյանը պետք է լինի մեկնարկային կազմում, հետաքրքիր է հասկանալ արդյոք Գեորգի Հարությունյանի փոխարեն, որովհետեւ Հարությունյանը բարձրահասակ է։ Փիլոյանը մի փոքր ավելի ցածր հասակ ունի եւ չգիտեմ արդյոք դրան է նայելու։ Բայց կհիշես նույն Իռլանդիայի Երևանյան խաղում Փիլոյանը քանի մենամարտ շահեց երկրորդ հարկում, այսինքն ցույց տվեց որ գլխով շատ լավ։ Դա ժամանակ շատ չէին փոխանցումները, այդքան մեծ չէր ճնշումը, հիմա բնականաբար այլ է լինելու, բայց ես չէի ուզի նորից եմ կրկնում Իռլանդիայի նվազագույն հաշվով պարտությունը վերցնել չափանիշ եւ ասել Իռլանդիան գրեթե հավասար հավաքական ֆուտբոլ է խաղացել Պորտուգալիայի հետ։ Ես նման բան չասացի, ինչ հավասարության մասին կարող եմ ասել։ Չէ, ուզում եմ ասել, այնտեղ լավ պաշտպանվեց, ես չեմ կարծում որ լավ շատ քիչ էր մնում որ մեկ միավոր տանեին Պորտուգալիայի դաշտից։ Դե Հունգարիան էլ մոտավորապես նույն տեսքն էր Պորտուգալիայի հետ խաղում։ Բայց Հունգարիան 2 գոլ խփեց։ Իդեպ նախորդ ռաունդում մենք այդ մասին չխոսեցինք հունգարացիների երկու առաջատար հարձակվողների բացակայությամբ հայտնվեց մեկը ով ընդամենը երկրորդ խաղն էր անցկացնում հավաքականում եւ գոլ խփեց։ Այ մենք այդպիսի փոխարինողներ չունենք, մենք նույնիսկ հիմնական կազմի խաղացողներին երբ հասանելի են նրանք բոլորը միշտ չէ որ կարողանում են կարող էր երկրորդն էլ խփել։ Այո, հիմա Իռլանդիայի հետ խաղում ինչն է ասածից հիմնական միտքը, եթե մենք ուզում ենք օգտագործել մեր բոլոր առավելությունները Իռլանդիայի հետ խաղում, այսինքն խաղալ ներքևից եւ խաղալ կոմբինացիոն ֆուտբոլ, մենք պետք է նախաձեռնողի կարգավիճակում լինենք։ Եթե զիջելու ենք էլի գնդակը եւ խաղալու ենք պաշտպանությունից, սա արդեն Իռլանդիայի ֆուտբոլ։ Դե Իռլանդիան արագ ֆուտբոլ տավանող հավաքական է եւ կարծում եմ նախաձեռնող ֆուտբոլը այս պահին գոնե հակացուցված է նմանատիպ խաղ։ Ուրեմն մենք ընդունում ենք, որ պետք է նորից պաշտպանենք եւ կերպ ինչպես Հունգարիայի հետ։ Ուղղակի Աստված մի արած, եթե նորից գնդակ ենք բաց թողնում, արդեն մի փոքր պետք է ակտիվ լինել ու չմտածել 0-2 կամ 0-3 հաշվով հնարավոր պարտությունների մասին, պետք է գնալ գոլ խփելու հետևից։ Եթե Հունգարիայի դեպքում մենք մի փոքր զգուշավոր էինք գործում եւ փորձում ենք խուսափել խոշոր հաշվից, այստեղ արդեն չպետք է մտածել դրա մասին, եթե կրկնում եմ նման պատկեր լինի։ Առհասարակ կարծում եմ, որ կազմով սարսափելի չէ ընդհանրապես Իռլանդիայի հավաքականը, մենք խաղացել ենք ավելի ուժեղ Իռլանդիայի հետ աստղերով, հարձակման գծում եւ այլն, բայց Բարնի ֆուտբոլիստն էլ բաց է թողնելու Ալենը հանդիպումը, որակազեկման պատճառով դա այո, ամեն դեպքում անուններով սա ես կարծում եմ Հունգարիա չէ եւ ավելի համարձակ կարելի է Իռլանդիայից ավելի համարձակ կարելի է ես գտնում եմ որ Եղիշե Մելիքյանը կարող է անակնկալի բերել մրցակցին եթե հենց սկզբից փորձի իր ֆուտբոլը թելադրել օրինակ ռիսկի դիմենք եւ խաղանք ավելի համարձակ սկզբից բայց եթե սկսենք այնպես ինչպես Հունգարիայի դա իռլանդացիների համար սպասելի տարբերակ է լինելու եւ իրենք իրենց գրողները անընդհատ անցկացնել։ Եվ եթե ոչ գնդակով խաղ, ապա գոնե բարձր պրեսինգ, որը փորձում էինք հունգարացիների հետ կազմակերպել, բայց այնտեղ հատվածաբար էր ստացվում, շատ լավ չէր ստացվում, կարող ենք միգուցե հենց բարձր պրեսինգով փորձել անակնկալի բերել մրցակցին ու բռնել սխալի վրա։ Սա կլինի ինձ համար իմ պատկերացմամբ այն բանալին, որը կբերի դրական արդյունքի, բայց մի տեսակ վստահ եմ, որ նորից պաշտպանությունից ենք խաղալու, իսկ սա ինձ համար արդեն նորից վատ արդյունքի հոտ է բերում, հա, այսպես ես չեմ կարծում, որ Իռլանդիայի այդ բազմաթիվ փոխանցումներին բարձրից մենք 90 րոպե կկարողանանք դիմակայել, մենք չգիտեմ, նորից ասեմ ֆուտբոլիստների վարպետության պակաս այստեղ համախմբվածությամբ կարելի է շատ բան քողարկել, բայց մեկ սխալ, մեկ վրիպում միշտ լինում է մեր խաղում եւ դա ճակատագրական է լինում։ Սպասելու շատ քիչ ժամանակ մնաց, մի քիչ հետո հանդիպում մեկնարկելու է, իսկ ինչ է մեր փորձագետը կարծում այս խաղի մասին լսեք։ Իռլանդիայի հավաքականի վերջին խաղում շատ լավ խաղաց Պորտուգալիայի դեմ վերջին րոպեներին դա էլ փոքրիկ գուցե հայկական գուցե իռլանդական սինդրոմ է վերջում թուլանում են եւ գոլ են ուտում բայց սա ֆուտբոլ է մենք անգամ Պորտուգալիային է հնարավոր Պորտուգալիայում հաղթենք եթե տենց հարցը եթե տենց է դրված հնարավոր է այո
Հայաստանի ֆուտբոլի երիտասարդական հավաքականը շարունակում է պարտությունների շարքը։ Կարող է արդյոք այս սերունդը մոտ ապագայում ուժեղացնել ազգային թիմը։ Հայաստանի երիտասարդական հավաքականը շարունակում է չափազանց վատ արդյունքներ գրանցել։ Մեր ընտրանին վերջին անգամ հաղթել է 2021 թվականին, 4 տարի առաջ։ Այո, փոխվել են ֆուտբոլիստներ, փոխվել են մարզիչներ, բայց խաղ չկա, արդյունք եւս։ Առանձին դրվագներով միգուցե Հայաստանի հավաքականը երբեմն կարողանում է լավ որակյալ ֆուտբոլ ցուցադրել, բայց միայն առանձին դրվագներով եւ ոչ շատ ուժեղ հավաքականների հետ։ Վերջին տարիների դրական արդյունքը տանը շվեյցարացիների հետ ոչ ոքին էր, բայց այնտեղ հրաշքներ էր գործում դարպասում Գոր Մատինյանը։ Ինչ կա այս պահին։ Մենք ունենք ֆուտբոլիստներ, որոնք համարվում են ազգային հավաքականի անդամ, տեխնացու, բայց այս պահին երիտասարդական հավաքականում են եւ չեն կարող ասել, որ երիտասարդականը դե իր ամբողջական կազմով չէր։ Գրեթե ամբողջական կազմով էր Արայիկ Էլոյան, Միսակ Հակոբյան, Դավիթ Հակոբյան, Նարեկ Հովհաննիսյան, Պետիկ Մանուկյան, Գոր Մատինյան։ Նրանք ֆուտբոլիստներ են, որոնք ազգային հավաքականի տեխնացու են։ Նրանք կհամալրեն, բայց կարծում եմ չեն ուժեղացնի ազգայինը։ 4 տարի առաջ, երբ Հայաստանի երիտասարդական հավաքականը տոնեց իր այս պայծրության վերջին հաղթանակը, շատ էր խոսվում ԲԿՄ-ի նախագծի մասին, որ սա արդյունավետ նախագիծ է եւ համախմբում է մեր երիտասարդականի ֆուտբոլիստերին եւ նրանք շուտով եւ լավ արդյունք կգրանցեն եւ ազգային հավաքականը կհամալրեն։ Անցավ 4 տարի եւ մենք տեսնում ենք ինչ է կատարվում ամենայն դեպս արդյունքի տեսանկյունից եւ ես այո համաձայն եմ, որ երիտասարդականում հավաքված են տաղանդավոր լավ ֆուտբոլիստներ, նրանց ղեկավարում է շատ փորձառու ու լավ մարզիչ Արմեն Գյուլբուդաղյանցը, բայց արդյունք ինչպես չկար, այդպես էլ չկա եւ սա համակարգային խնդիր է, որը պետք է խորքից հասկանալ եւ լուծել։ Մեր երիտասարդականի ֆուտբոլիստները մեծամասամբ ներկայացնում են ներքին առաջնությունը եւ լավ կլիներ, եթե նրանք խաղային այն ակումբներում, որտեղ խաղում են օրինակ ազգային հավաքականի լեգիոնականները, իսկ ազգային հավաքականի լեգիոնականները շատ ավելի բարձրակարգ ակումբներում այս ընթացքում խաղալիս լինեին։ Միջազգային փորձը շատ խանգարում է մեր երիտասարդական հավաքականին։ Եթե նախորդ խաղերում նշածս ֆուտբոլիստները ազգային հավաքականում էին լինում հիմնականում, թեկուզ խաղաժամանակ չէին ստանում, հիմա նրանք բոլորը Արմեն Գյուլբուդաղյանցի տրամադրության տակ էին ու մենք բրցում էինք Հյուսային Մակեդոնիայի հավաքականի հետ։ Ոչ ամենաուժեղ հավաքականներից մեկի հետ ու նորից պարտվեցինք։ Ու դարձյալ խաղի որակ չկար, առանձին դրվագներ, հետաքրքիր կոմբինացիաներ կային արչևի գծում, բայց նորից այդ ֆուտբոլիստների անունները թվենք ու տեսնենք, որ Արայիկ Էլոյանը խաղում է Արարատ Արմենիայում, պարբերաբար գոլեր է խփում։ Գոր Մատինյանը ճիշտ է դարպասում չէր, Դավթյանն էր դարպասում, բայց Ուրարտու հիմնական դարպասապահն է։ Միսակ Հակոբյանը չի խաղում Արարատ Արմենիայում, միայն Եվրագավաթներում խաղաց։ Դավիթ Հակոբյանը Սլովակիայում է խաղում, գոլ է խփում։ Նարեկ Հովհաննիսյանը շատ տաղանդավոր ֆուտբոլիստ է եւ ԲԿՄ-ի առաջատարներից է։ Պետիկ Մանուկյանը ԲԿՄ-ի պաշտպանության հենասյունն է կարելի ասել։ Նրանք ֆուտբոլիստներ են, որոնք միանշանակ համալրել են ազգային հավաքականը, բայց գալու է ինչ-որ պահ, որ մենք նորից նայենք դրսի ֆուտբոլիստերին, ասենք դե չունենք ներքին առաջնությունից մրցունակ ֆուտբոլիստ, բերենք ու նորից ասելու են դե ինչի ենք դրսից բերում, եթե կարող են երիտասարդների վրա հույս դնել, բայց նրանք ախր արդյունք չեն գրանցում։ Ֆուտբոլ չկա, խաղ չկա, որ հետո էլ արդյունքի մասին։ Հյուսային Մակեդոնիայի հետ խաղում մենք ըստ էության մեկ հետաքրքիր գրոհ անցկացրինք ու գոլ խփեցինք։ Հիմա այո, շատ բան կարելի է ասել, որ խոտածածկի որակը սարսափելի էր, որ մեր դարպասապահը 2 կոպիտ սխալ թույլ տվեց եւ 2 գոլ բաց թողեցինք, բայց նորից այդ ամենը գալիս է այն եթեների շարքից, հա, եթե չլիներ, ապա այսպես կլիներ, պատմությունը չի շրջվի այլևս, եթե բաց ես թողել, պարտվել ես, ուրեմն պարտվել ես։ Իսկ այդ ֆուտբոլիստները, որոնք թվարկեցիր, հիմա իրենց ակումբներ են վերադարձել, չէ՞ որ վերջերս նրանք պարբերաբար ԲԿՄ-ի կազմում խաղում էին եւ համագործակցության խնդիր կարծես չկա։ Այո, շատ հետաքրքիր գրոհներ երբեմն ստացվում են, գոլ ստացվում է, բայց արդյունք դա նորից չի տալիս։ Երիտասարդականի ֆուտբոլիստ այն տարիքում է, որ արդեն պետք է իրեն դրսևորած լինի իր ակումբում։ Իսկ եթե այդ ակումբը լիներ արտասահմանյան, նրանք գային արտասահմանից, արդեն շատ բան ավելի տեսած կլինեին եւ շատ ավելի նորամուծություններ կմտցնեին մեր թիմում։ Ինչը ազգային հավաքականում արդեն մենք տեսնում ենք, որ դարձել է ավանդույթ, հա, հիմնական կազմի խաղացողների մեծ մասը դրսից է։ Երիտասարդականում լավ կլիներ, որ այդպես լիներ, բայց ներքին առաջնությունից են եւ այնպիսի տպավորություն է, որ ամեն անգամ նոր մրցակցի հետ խաղալիս ինչ որ նորություն են տեսնում եւ չեն հասկանում ինչպես նրանց պետք է դիմակայել։ Հետաքրքիր է, որ ԲԿՄ-ն Հայաստանի առաջնությունում
գրեթե բոլոր թիմերի հետ, բացառությամբ Նոայի երևի թե կարողանում է լավ պայքարել, լավ ֆուտբոլ խաղալ։ Աղյուսակից միջին հատվածում է, բայց նույն կազմով գրեթե գնում է մրցում է նույն հյուսիս մակեդոնացիների հետ, հասակակիցների հետ, բայց ֆուտբոլ չի խաղում։ Եթե նախկինում ասում ենք ԲԿՄ-ի նախագիծը նաև լավ է նրանով, որ նրանք գրեթե բոլորը միասին են խաղում մշտապես եւ անընդհատ խաղացվածությունը բարելավում են, ապա հիմա դա էլ օգուտ չի տալիս։ Առանձին անհատներին վերցնես, բոլորը նայումս լավ ֆուտբոլիստներ են։ Նույն պաշտպանությունում, կիսապաշտպանությունում Կարլեն Հովանեսյան, Համլետ Սարգսյան, Ասկարյանը ֆուտբոլիստներ են, որոնք իրոք ասում ես Սեսար համալրային ազգային մասին այնքան դրական կարծիքներ հայտնեցին, երբ նա պատանեկան տարիքից անցում կատարեց երիտասարդականի, արդեն հիմա եկավ խաղամակարդակով երևի հավասարվեց երիտասարդականի ֆուտբոլիստերին, բայց տեսնում ենք, որ ոչ ավելին, այսինքն բոլորը մոտ առապես պլյուս մինուս ինչ որ նույն ֆուտբոլն են խաղում եւ առանձնահատկություն որևէ խաղացողի գործողություններում չենք տեսնում։ Մենք խոսում ենք ընդհանրապես Հյուսիսային Մակեդոնիայի հետ խաղի մասին, որն այս խմբում երևի բոլոր մրցակիցներից ամենաթույլն է։ Մենք այսօր խաղալու ենք Իտալիայի այդ խմբի ֆավորիտներից մեկի հետ եւ սարսափելի է պատկերացնել այսպիսի խաղով ինչ արդյունք կարող է լինել։ Եվ նույն Իտալիային համակարգ է, մենք մինչև 19-ների խոշոր հաշվով պարտություններն ենք տեսնում մինչև 17-երի եւ սա գալիս հասնում է մինչև ազգային։ Եվ նույն Իտալիային մեր խմբի մյուս թիմերը համեստ հաշիվներով են պարտվել նվազագույն հաշվով ու վախենում են պատկերացնել ինչ կլինի։ Մենք Իտալիայի հասակակիցների հետ խաղացինք 2019 թվականին 21-երը 0-1 պարտվեցինք տանը եւ նույնիսկ կարող էինք ոչ ոքի խաղալ, եթե Վահան Բիչախչյանը վերջում կարողանար դառնալ գոլի հեղինակ, հորիզոնական դարպասաձողից այդ մողեց գնդակը, բայց լրիվ տարբեր հավաքականներ են հիմա ու ես չգիտեմ, օրինակ նույն Շիրակում խաղացող Մհեր Թարլոյանը, Շիրակի Սանսուրեն Ծառոկյանը, նրանք ֆուտբոլիստներ են, որոնք Պրեմիեր լիգայում խաղում են, այսինքն մենք առաջին խմբից ոչ մի ֆուտբոլիստ չունենք, ունենք մի քանիսին, բայց ոչ բոլորը։ Ռուսական ԲԿՄ-ից Բանդիկյանը գավաթային խաղերում գրեթե մշտապես խաղում է եւ ամբողջական հանդիպում է անցկացնում, բայց գալիս է հավաքական, չգիտեմ։ Եթե 17-երի 19-ների արդյունքները դեռ կարելի է ինչ-որ առումով դնել մի կողմ ու ասել, որ այդքան կարևոր չէ արդյունքը, ավելի կարևոր է ֆուտբոլը։ Երիտասարդակայինը շատ կարևոր է, որովհետև մոտ է ազգային։ Կարևոր է, որովհետև մոտ է ազգայինին 1 եւ երկրորդը FIFA-ն անցկացնում է աշխարհի առաջացում նաեւ միջև 20 տարեկանների համար եւ ինչու ոչ բոլորս ցանկանում ենք մի օր տեսնել մեր երիտասարդական հավաքականին աշխարհի առաջացումից, դրա համար Եվրոպայում պետք է լավ արդյունք գրանցել։ Իսկ մենք անգամ մոտ չենք ընտրական փուլի, մենք միշտ վերջին տեղում ենք, լավագույն դեպքում նախավերջին։ Այսինքն աշխարհի առաջացման թվում է հավերժ պետք է մոռանալ, սա շատ վատ է։ Մեր փորձագետը նաև երիտասարդականի մասին է իր կարծիքը հայտնել, լսենք։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի էջին վերջին 10 խաղն են մենակ երևում։ Եվ վերջին 10 խաղում մենք պարտություն ենք գրել, էլ տեղ չկա, որտեվ մենք կարծես թե 3 տարի շարունակ կրվում ենք, անverջ կրվում ենք։ Ինձ թվում է ինչ-որ բաներ է պետք փոխել գլոբալ։ Եվ եթե դու 3 տարի անընդհատ պարտվում ես, ինչ հոգեբանություն քո մեջ պետք է նստած լինի։ Պարտվողի, ոնց կարող ես դու գալ թիմ եւ պարտվողի հոգեբանությամբ օգնես թիմին, որը որ ձգտում է դեպի հաղթանակներ։ Չէ, ինձ թվում է հույս չկա։ Մեր ազգային ու երիտասարդական հավաքականներին այսօր մաղթենք հաջողություն, որքան էլ բարդ է լինելու, բայց հաղթանակ տոնել կարելի է միշտ, դրա համար պետք է ուղղակի իրադարձությունները զարգանան մեր օգտին։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթ անց եւ քննարկենք այդ խաղերը։ Ladies and gentlemen, welcome to the event of the evening. In the red corner, we have the football analyst with sharp insights and expert analysis, Edward Kalantarian. And in the blue corner, please welcome the brilliant and passionate football expert, Armel